Երկիր մեդիան ներկայացնում է։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հիմնադրվել է 1918 թվականի նոյեմբերի 18-ին Կոնստանտնապոլսում։ Տարածված ապավումը ՀՄՄ, որ կարդացվում է Հոմենընդմեն, այն հայկական, մարզական և սկաուտական կազմակերպություն է։ Կարգախոսն է «Բարձրացիր, բարձրացուր»։ 1920 թվականին հայ մարմնակրթական ընդհանուր միությունը առաքելության բարձր գիտակցումով արմատներ գցեց նորանկախ Հայաստանի Հանրապետությունում։ Սակայն Հայաստանի խորհրդայնացումից հետո Հայաստանի սկաուտական կազմակերպությունը դարձավ տարագիր և 70 տարի հայապապան առաքելություն իրականացրեց Սփյուռքում։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության մի քանի սերունդներ իրենց հոգում վառ պահեցին անկախ Հայաստանի երազը, որպես հայ կրթեցին և դասիրակեցին բյուրավոր հայորդիների։ Հայաստանի անկախացման նախօրյակին, ուղիղ 30 տարի առաջ, հայ մարմնակրթական ընդհանուր միությունը վերընդյուղվեց մայր հայրենիքում, կոտողեց իր դրոշը Արարատի հայացքի ներքո։ 88-89-ին կարիքը կար մեր ժողովրդի, մեր երիտասարդությանը և պատանեկությանը հոգևոր սնունդ տալու, որովհետև 70 տարի շարունակ մենք զրկված էինք եղել այդ ազգային ակունքների հետ շփվելու հնարավորությունից։ Եվ 89 թվականին, երբ կայացան առաջին հանդիպումները դաշնակցության Հոմենընդմենի ներկայացուցիչների հետ, և մենք մի քանի երիտասարդներով մտադրությունը մեր հայտնեցինք վերստեղծել Հոմենընդմենը հայրենիքում, միջալոց ասեմ, առաջին հարցազրույցը լույս տեսավ 89 թվականի օգոստոսին Կանադայի Հորիզոն պաշտոնաթերթում, դաշնակցության պաշտոնաթերթում, որտեղ այդ մտադրությունն էր հայտնվում, և արդեն 89 թվականի սեպտեմբերից սկսվեցին աշխատանքները առաջին երիտասարդական պատանեկան խմբերի հետ, և այդ առաջին խմբերը ստեղծվեցին համալսարանում, աշխատանքները սկսվեցին և մի քանի խմբեր ստեղծվեցին։ Հետագայում, երբ որ արդեն կապեր հաստատվեցին Հոմենընդմենի կենտրոնական վարչության հետ, ստացանք կանոնադրությունը, ծանոթացանք պահանջներին, այնտեղ հստակ գրված էր, որ 15 հոգու չափահասի նախաձեռնությամբ կարող է հիմնադրվել առաջին մասնաճյուղը, և 89 թվականի դեկտեմբերի 2-ին 15 երիտասարդներով հենց թիվը պահելու համար, որոնց մեջ էր նաև իմ ուսանողական ընկերներից մեկը Սփյուռքահայ, որը միակն էր երևի, որ պատկերացում ուներ ինչ է Հոմենընդմենը, մենք առաջին հիմնադիր ժողովը արեցինք համալսարանի 220 լսարանում, բանասիրական ֆակուլտետի 2-րդ հարկի այդ հայտնի մեծ լսարանն է։ Առաջին ժողովը հավաքվեց այնտեղ, մենք որոշում կայացրեցինք հիմնադրել Հոմենընդմենը, ստեղծեցինք առաջին վարչությունը, և վարչության առաջին նիստում ատենապետ ընտրեցինք Վարդան Բախշյանին։ Երևի թե այդ օրը բավականին ցուրտ օր էր, լավ հիշում եմ, չէինք էլ գիտակցում, որ մեծ ճանապարհի սկիզբն ենք դնում։ Մարդիկ լսել էին, որ կա այսպիսի բան, որոշները լսել են, որ կային այդպիսի կազմակերպություններ, և մեջտեղ էին եկել 2-3 նման միավորներ, մեկը, որ հետո դարձան հայ արիներ, արդեն հանգուցյալ է նախաձեռնողը, մյուսը կրթության նախարարության երկար տարիների աշխատակից էր, որ այսպես ասեմ, նախաձեռնել է սկաուտական կազմակերպություն, և մյուսը մենք էինք Հոմենընդմենականներս, որոնք դեռ Հոմենընդմենի մայր կազմակերպության հետ ուղղակի կապ չունեինք, դաշնակցության Հայաստանի կենտրոնական կոմիտեի հետ կապ մեջ ենք, բայց մայր կազմակերպության հետ կապ չունեն, և այդ ժամանակ կենտրոնական վարչությունից Հայաստան ժամանեց պատվիրակություն, հիմա հանգուցյալ են արդեն կենտրոնական վարչության այն ժամանակվա ատենապետ դոկտոր Հովանես Տեր-Հարությունյանը, Երվան Դեմիրճյանը, և բոլորի հետ էլ հանդիպումներ եղան։ Ժամանակները մի քիչ ուրիշ էր, լեզվանի, ճտպտ, խոսող, մարդկանց փորձող, համոզող այդ սովետական շրջանի, այսպես ասեմ, աչկաբաց բյուրոկրատ նաև տիպն էլ կար, և կար Վարդան Բախշյանի նման, որ շատ ավելի քիչ խոսացող, շատ ավելի գործ անող տիպը, բայց դրանից հետո արդեն Հոմենընդմեն կենտրոնական վարչությունը որոշեց, որ այո, Հոմենընդմենը, որը ստեղծվել է Հայաստանում,
մայր կազմակերպության, համահայկական կազմակերպության հայաստանյան մասնաճյուղն է։ Այս իրողությունը մեզ ապես խանդավառեց մեզ Արևմտյան Միացյալ Նահանգների մեջ։ Այդ ժամանակաշրջանին ես Հոմենտմենի շրջանային խորհրդի անդամ էի և ինձ հետ նաև գային երկու զոր խմբաբետներ՝ Վարուժան Միրզայանը և Գրիգոր Մգրյանը։ Մենք երեքս մեծ խանդավառությամբ ընդունեցինք այս երևույթը, անշուշտ բոլոր ժողովուրդը նույն վիճակի մեջ էր, և դիմեցինք շրջանային վարչան, որ մենք այս Հոմենտմենը, որ պիտի ստեղծվի, հոն խմբակը հրավիրենք Արևմտյան Միացյալ Նահանգներ, թե իրենց համար լավ գլա և թե մեր շրջանին համար նոր ոգևորություն կբերե։ Եվ մենք ընդունեցին այդ առաջարկը, և մենք 1990-ի հուլիսի Նավասարդյան մարզախաղերուն խումբը Հոմետմենականներ, առաջին Հոմետմենականներ Հայաստանի հրավիրեցինք Արևմտյան Միացյալ Նահանգներ։ 9 հոգանոց պատվիրակությունը, որի մեջ էին Արամ Հասմիկ Ֆրանկյան, Եղամ Մանուկյան, Լուսինե Ավդալյան, Շուշանը, իսկապես մեծ խանդավառություն առաջաց։ Մոտ 10,000-անոց մարզադաշտը խոտնկայից դիմավորեց առաջին Հոմենտմենի պաշտոնական պատվիրակությունը, և իսկապես դա խանդավառող էր թե նրանց համար, թե նաև մեր համար։ Մասնակցեցինք 4-րդ համագաղութային բանակմանը, 90 թվականի ամռանը, և 90 թվականի ամռանը հենց կազմակերպվեց Հայաստանում Հոմենատմենի առաջին բանակումը, որի պատասխանատուն Վարդանն էր, Բախշյան։ Այդ ժամանակվանից ուրեմն կապերը Հոմենատմենի տարբեր շրջանների հետ հաստատվեցին։ 91 թվականի գարնանը մենք մասնակցեցինք պատգամավորական ժողովի նաթենքում, և արդեն որպես պաշտոնական Հայաստանի կազմակերպություն ներկայացվեցինք այնտեղ, և արդեն 91 թվականից սկսվեցին շատ ինտենսիվ համագործակցությունը, սկսվեց ինտենսիվ համագործակցություն տարբեր շրջանների հետ։ 92 թվականին ես որպես խմբի ղեկավար, վարչությունը այդպես որոշեց, դա իմ որոշումը չի եղել, վարչության որոշումն է եղել, ես որպես խմբի ղեկավար, կարծեմ, եթե չեմ սխալում, 12 սկաուտների հետ գնացինք, մասնակցեցինք Նավասարդյան խաղերին։ Սա իմ առաջի ծանոթությունն էր, լուրջ ծանոթությունն էր Հոմենտմենի հետ, որտեղ ինչքան ուզում ես կարդա գրքով, շփումը շատ ավելի պրակտիկա և դասա։ Ես այնտեղ հասկացա ինչա Հոմենտմենը, ես այնտեղ հասկացա, հետո արդեն բարբերաբար շփումները Լիբանանի հետ, Սիրիայի հետ, այդ ինչ որ ասում եմ, միշտ խմբերով, սկաուտներով գնալ, նրանց գալը Հայաստան, համատեղ բանակումները, Մանուկ Մանուկյանը, այստեղի ուրեմն շատ կարևոր հիշել, շատ կարևոր է, որ ովքեր էին այստեղ հիմնադիրները, հիմնադիրների մեծ մասը Սովետական Միության ժամանակ եկած սիրիահայ ուսանողներն էին, որ սովորում էին բժշկական ինստիտուտում, չգիտեմ մեկ այլտեղ, և երբ որ առիթը ստեղծվեց, երբ Սովետական Միությունը չկար, և Հոմենտմեն պետք է վերահիմնադրվեր, այս տղաները, երիտասարդ տղաները, 20 տարեկան, 21 տարեկան, 22 տարեկան, Մանուկը Մանուկյան, Ասատուրը, Վիգենը, անունները շատ կան, Գոքոն, իրենք ոնց որ ասած այդ հիմքն էին, և իրենք արդեն այդ փորձը, իրենք այդ դպրոցը անցել էին, իրենք եկել էին Հայաստան, և Հայաստանը իրենց փորձի փոխանակում տեղի ունեցավ, և շատ շատ լավ էր այդ պրակտիկան, և իրենք շատ մեծ ծավալի աշխատանք կատարեցին։ Մենք կազմակերպեցինք 1991-ին մեր խմբաբետներեն խումբը եկան, առաջին միջմասնաճյուղային բանակումը կազմակերպեցինք, որ այսինքն պատմական իրադարձություն էր մեզի համար, հայաստանեն խումբը, ամերիկային խումբը կան, և միասին միադեղ, առանց զիրարճանչնալու, միադեղ այսպեսի լավ աշխատանքներ դանին։ Առաջի բանակումը դեռ Հայաստանը անկախպետություն չէր, այսինքն հուլիս 1991-ին Ամերիկայից գործուղված մի շարք խմբապետներ, շուշ 15 խմբապետներ եկան Խանքավան, և այնտեղ 15-օրյա բանակում արեցինք, որտեղ փորձի փոխանակման մեթոդով և դասընթացներով, դասախոսություններով փորձեցինք ստեղծել նոր աստիճանավորական կազմեր Հոմենտմեն հասկի շարքերի մեջ։ Դա եղավ 91 և 92 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին։ Մենք ամեն տարի շատ բանակումներ էինք ունենում ամռան շրջանում, որտեղ արդեն ունեինք Հայաստանում կառույցներ,
կառուցնել ասով շրջաններ, ասենք Գյումրում խումբ կար, Կիրովականում խումբ կար, Չարենցավանում խումբ կար, այդ Միավորսիսյանում խումբ կար, այսինք արդեն 90-92 թվականին մենք ինչ որ կոր կառույց ունենք, որտեվ ես հիշում եմ 91 թվականին մենք 500 հոգանոց բան քայլեր տարեցինք Երևանում, որը իր ձևով, բովանդակությամբ, գունեղությամբ եւ այլն այդ ժամանակաշրջանում շատ անսովոր բան էր։ Տարիների ընթացքում այդ ամեն շրջան այդ արդեն ինչ որ իր բնականոն հունի մեջ էր ընկել, ամեն շրջան իր բանակումներ անում լոկալ, ասենք մենք գիտենք որ բանը օրինակ Սիսիանում բանակում կա ու պետք է անպայման Հայաստանի ասենք սկաուտ խորհրդից մարդ լինի, մի քանի հոգով ես էի, Ֆրանկյան Արամներ, Եսայան Արտակներ, Ֆրանկյան Հասմիկներ, Սամվելը կար, Հրաչը կար, այսինքն մենք պետք է գնայինք, մեր մոտից մասնակիցներ լինեին, որպեսզի հետևեին, որպեսզի տեսնենք արդյոք բանակումի ճիշտ սկզբունքներով են անում, արդյոք կարգապահությունը ճիշտ է, սնունդը տեղին է եւ այլն եւ այլն, այսինքն անընդհատ բանակումները բանտեղ ունեին մեր կյանքում։ Օրինակ հոկտեմբերյանի, այն ժամանակ հոկտեմբերյանի արմավերի խումբը, սկաուտական խումբը, ես քանի անգամ կազմակերպել եմ, իհարկե աջակցել եմ, մենք արաքս սովխոզում ենք։ Ճիշտ ասած, այդտեղ ժողովուրդը շատ լավ էին ընդունում, երեկո են մենակ ասում էին՝ թույլատրեք, մենք գանք նայենք ձեր խարույկը, հանդեսը։ Ինձ թվում է, որ շատ մեծ ազդեցություն ունեցավ այդ ժողովրդի վրա։ Հումենիտմեն ստեղծվեց եւ երկրորդ դպրոցում առավել եւս մեծ քանակությամբ երեխաներ հավաքագրեցինք, որտեղ ես էլ եմ մասնակցում եւ խմբապետը Թամրազյան Ռուզաննան էր, որ եւ 6-րդ դասարանում է եւ նա հիմքը դրեց, շատ լավ ստացվեց։ Ու այդպես սկսեցինք գործնեություն, որին միշտ ես մասնակցում էի, բայց ես գոհ եմ այն ժամանակվա կադրերից, որ մինչև հիմա Վարդանը սիմվոլ է, Վարդանը իր ինձ համար, ոչ թե իմ որդին է, դրա համար եմ ասում, այլ ընդհանրապես։ Հետո դպրոցում որոշվեց, դպրոցի բանում, բակում տեսակ, կերտեցինք Վարդանի Կիսանդրին։ Ինձ մոտ ամենամեծ հիշողությունները կապված են մեր նահատակ եղբոր Վարդան Բախշյանի հետ։ Վարդան Բախշյան այն տարիներին հանդիսանում էր Հայաստանի խմբապետը։ Եվ լինելով պատմաբան, նա մեզ ուսուցանում էր, դասախոսում էր Հայաստանի ճիշտ պատմությունը, հայ դատը, վրեժ պահանջատիրությունը մեր ազգի։ Եվ ես պարտական եմ, պարտավոր եմ եղբայր Վարդանին, հենց գոնե նրա համար, որ ինձ ճիշտ ուղու վրա դրեց, եւ ես էլ իմ հերթին շարունակեցի նույն կերպ դաստիարակել ինձ այնց հետո եկող սկաուտներին։ Մեզ շատ էր առաջնորդվում, արշավների ժամանակ էր առաջնորդվում, բավականին մեծ, շատ-շատ մեծ գիտելիքների պաշարում էր, գիտելիքի պաշարում էր, շատ մեծ, եւ ամենակարևորը շատ մեծ սիրով ինքը փոխանցում էր մեզ, շատ մեծ պատրաստակամությամբ փոխանցում էր մեզ, քանի որ ինքը մեկնում էր Արցախ, ինքը ռազմաճակատում էր, երկար ժամանակ մեկ էլ տեսնում էինք եղբայր Վարդանը չկա, ուրեմն մտածում էինք մեկնել է նորից ռազմաճակատ, եւ անընդհատ մեծ սպասումով անընդհատ սպասում էինք երբ պետքա վերադառնա այդ չարաբաստիկ լուրը, որ մենք լսեցինք այդ զոհվելու, շատ-շատ մեծ կորուստ էր մեզ համար, շատ մեծ։ Իրականում այդ երկու տարվա ընթացքում Հայաստանի տարբեր վայրերում մասնաճյուղեր որ կան, բայց մեկ ամբողջական ուժի, այսպես ասեմ, ցուցադրում չկան։ Եվ շատ անակնկալ է Սիմոն Վրացյանի Հայաստանի առաջին հանրապետության գրքի այդ մի հատվածը, ուղղակի քննարկման ժամանակ այդ մեջտեղ ելավ, թե ինչպես են առաջին հանրապետության ժամանակ ապրիլի 18-ը նշել հայ սկաուտի օր, տողանց արել, եւ այդպես որոշեցին, որ տողանց պետք է լինի։ Երկար կազմակերպական աշխատանք եղավ, եւ երբ որ արդեն տողանցը պետք է լիներ, դրանից մի քանի օր առաջ նահատակվեց Արցախի Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանը։ Հարվածը ծանր էր, բայց տողանցը որոշեցինք այնուամենայնիվ անել, եւ սկաուտները քայլում էին սև ժապավեններով։
Ես երկրորդ սերնդի գայլիկ եմ եղել ու իմ համար 93 թվականներին ընտանիքից դուրս վրանային պայմաններում այդ տարիներին սուղ էր ամեն ինչ, փորձեցի ավելի կոփվել, ավելի մարտական տրամադրվել բոլոր դժվանություններին, թեպետ արդեն իսկ ինձ համար մութ ու ցուրտ էին այդ տարիները։ Հետո դրանից հետո առաջընթաց բավականին եղավ, մեր խմբերը շարքերը մեծացան, եւ արդեն գայլիկությունից ես փոխանցվեցի սկաուտական շարքեր։ 98 թվականին կայացավ Հայաստանում առաջին անգամ համամենակամ բանակումը, որտեղ սկաուտ էի եւ ծանոթացանք մեր քույր եղբայրների հետ, որոնք հայ են, բայց Հայաստանում չեն բնակվում։ Այդպես իմ ամենահիշարժան բանակումը սա եղավ, որտեղ որ եւ թվականակներ շատ եւ մեր համար առաջին անգամ սփյուռքահայ տեսնելը կարծես թե այսպես, չգիտեմ, նոր մոլորակ տեսնելու պես բան էր։ Դեր հետաքրքիրա, որ հոմետմենը, երբ որ վերստեղծվեց, երկու թև էր գործում, մարզական եւ սկաուտական, եւ շատ հետաքրքիր պատմություններ կան այդ տարիների հետ կապված, բայց ասեմ, որ օրինակ հոմետմենի ֆուտբոլի թիմը, որը մասնակցեց անկախ Հայաստանի առաջին մրցաշրջանի, Հայաստանում սկսեց ազգային առաջնությունը եւ հայտեր ներկայացրեցին տարբեր նորաստեղծ թիմեր եւ Հոմետմենը ներկայացրեց հայտը եւ շատ հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան եւ այնպես ստացվեց, որ Հոմետմենը հենց առաջի տարին դարձավ Հայաստանի չեմպիոն, կիսելով չեմպիոնության տիտղոսը Գյումրիի Շիրակի հետ։ Այս մասին եթե պատմեն, երևի թե մի հաստափոր գիրք կգրվի, թե ինչ անարդարություններ, ինչ դժվարություններ, ինչպիսի հետապնդումների ենթարկվեց նաև մարզական թիմը, բայց չեմ բավարարվի միայն ֆուտբոլով, այն ժամանակ նաև ունենք բասկետբոլի բավականին լավ մանկական թիմ, որը ԱՊՀ տարածքում գնում էր եւ մրցումներ էր անցկացնում եւ միշտ առաջի, երկրորդ կամ երրորդ տեղով հետ էր վերադառնում Բելարուսի, Ռուսաստանի, հա, մյուս թիմերի հետ։ Ունենք նետաձգության թիմեր, բայց հետո մենք հասկացանք, որ մենք ուղղակի վիճակի չենք մարզական թևը պրոֆեսիոնալ սկզբունքով շարժել առաջ։ Հայաստանում մանավանդ 94 թվականի դեպքերը, այդ ճնշումները, քաղաքական հետապնդումները, կուսակցությունների նկատմամբ ձեր չմնաց նաև Հոմենթմենը, եւ 94 թվականին նաև փակվեց Հոմենթմենի պաշտոնաթերթը մարզաշխարհը, որը բավականին լավ պաշտոնաթերթ էր, որը էլի մենք էինք հիմնել, իսկ ֆուտբոլի թիմը ուղղակի մենք ստիպված եղանք տալ մեկ ուրիշին։ Ամեն անգամ, երբ որ մեր տղաներից մենք տեսնում էինք Հայաստանի հավաքականում մեր թիմի տղաներից եւ նաեւ մարզիչը Վարդանը Մինասյան, ես ինքս ինձ լավ էի զգում, որ գոնե մենք այդ ժամանակ, այդ ցուրտ ու մութ տարիներին կարողացանք մի ամբողջ, հենց ասած, երիտասարդների թիմ վերցնել եւ իրենց պահել իրենց իրաց մասնագիտության վրա։ 94 թվականի ամռանը այն պայմաններում, երբ որ իսկապես սնունդը գտնելը նույնիսկ դժվարություն էր Հայաստանում, Հոմենթմենի կենտրոնական վարչությունը որոշում կայացրեց, որ բանակումը պետք է կայանա Հայաստանում։ Եվ առաջին անգամ մոտ 350-400 մոտ այդքան երիտասարդներ հավաքվեցին Բյուրականում, ոչ այսօրվա բանակավայրում, մի փոքր վերև, մի ուրիշ քանդված, կիսաքանդ մի բանակավայրում հավաքվեցին առաջին անգամ Հոմենթմենի դրոշը Հայաստանում պարզելու համար, ամբողջ Հոմենթմենի։ Իսկապես հուզիչ օրեր էին եւ չնայած դժվար պայմաններին բանակումը կայացրեցինք։ Հետագայում 94-ից հետո 4 տարին մեկ մենք անընդհատ հավաքվել ենք դրանից հետո Հայաստանում։ Համահումետմենական բանակումը դրանից հետո այլ տեղ չի կազմակերպվել։ Ամբողջ 95 թվականը կարծես թե, այսպես ասած, գաղտնի գործունեություն անցկացվեց, որը բավականին դժվար էր, բավականին։ Չկար որևէ բան, չկար որևէ միջոց, չկար որևէ գույք, չկար որևէ գրասենյակ, չկար Երևան հյուրանոցում ունենք, այն ժամանակվա Երևան հյուրանոցում ունենք մի փոքր սենյակ, որտեղ որ
անցկացնում էինք մեր ժողովները, շատ փոքր մի քանի քառակուսյանոց սենյակեր, որտեղ անցկացնում էինք մեր ժողովները, բայց դրանից հետո ուրեմն 95-96 թվականներին այդ թվականները մեր կազմակերպության համար բավականին ծանր ժամանակահատված էր, բայց Փառք Աստծո, այդ ժամանակ կազմակերպությունը ղեկավարում էր Հարութը Հարությունյան և ինքը կարողացավ, որ մեզ առաջնորդել։ Մենք չհուսախապվեցինք, չհուսալքվեցինք, որևէ դժվարության առաջ չընկրկեցինք և կարողացանք այդ բոլոր այդ դժվարությունները հաղթահարել։ Հաղթահարեցինք մինչև 96 թվական, որից հետո արդեն ակտիվ գործունեություն սկսեցինք ծավալելը համաշխարհային սկաուտական կազմակերպությանը անդամակցելու գործում, այդ ուղղությամբ բավականին մեծ աշխատանք տարվեց։ Մի քանի տարվա աշխատանքից հետո կարողացա հասնել նրան, որ Հայաստանի սկաուտական շարժումը դարձավ համաշխարհային սկաուտական շարժման լիրավ անդամ։ Դարձավ լիրավ անդամ և հաջորդ քայլը, որ մենք արեցինք, ստեղծեցինք ռեգիոնալ կոմիտե, այսինքն ԱՊՀ երկրների, հա, ռեգիոնալ կոմիտե, և այդ ամբողջ ընթացքում մենք շատ արագ տեմպերով ինտեգրվում էինք մեր երեխաներին, ինտեգրում էինք, ծանոթացնում էինք Բելարուսի, Ղազախստանի, Ռուսաստանի, արտասահմանյան այլ պետությունների սկաուտների հետ փորձի փոխանակում էինք անում, մենք մեր փորձն էինք իրենց ցույց տալիս, իրենց փորձից լավագույն դրվագները կամ լավագույն բաները վերցնում էինք մեր համար, համատեղ ծրագրեր էինք անում, շատ մեծ հիշողություններ կան առաջի համաշխարհային բանակումից, որ մենք մասնակցեցինք, նույն առաջինը չէր, բայց մեր մասնակցությամբ առաջի համաշխարհային, երբ որ արդեն անդամ էինք և մեծ թիմով մասնակցեցինք, դա Հոլանդիայի բանակումն էր, չեմ կարող այստեղ չհիշել եւ չհիշատակել Տիգրան Նաղդալյանի անունը, որտեղ ինքը շատ մեծ ծավալի աշխատանք կատարեց։ Հայաստանը դարձավ այն առաջատար երկիրը, որի շնորհիվ նաեւ հնարավոր եղավ կյանքի կոչել 6-րդ տարածաշրջանի հիմնումը։ Հիմնադիր ժողովը եւս անցկացվեց Հայաստանում եւ Եվրասիա տարածաշրջանի ղեկավար մարմինը ձևավորվեց հայ առաջնորդների, սկաուտ առաջնորդների ջանքերով եւ անմիջական մասնակցությամբ։ Այն ժամանակ, օրինակ, երբ որ համաշխարհային սկաուտական շարժմանը անդամագրվելու հարց կար եւ այդ աշխատանքներն էին տանում, Հայաստանի իշխանությունների կողմից շատ մեծ ճնշում կար մեր վրա։ Եվ այդ ճնշումը ոչ թե կոնկրետ մեր վրա էլ, այլ մեր շրջանցելով էր այդ ճնշումը։ Պաշտոնապես նամակներ էին գնում համաշխարհային սկաուտական շարժմանը, որ այս կազմակերպությանը չընդունեք, այլ ընդունեք այն մյուս կազմակերպությանը։ Իսկ այն մյուս կազմակերպության մասին, երբ որ համաշխարհային կազմակերպության, ուրեմն բյուրոն կամ կոմիտեն ծանոթանում էր գործունեությանը, տեսնում էր, որ չի համապատասխանում սկաուտական շարժման պահանջներին, չի համապատասխանում։ Այդ տարիների ընթացքին արդեն ձևավորված կադրերը կային, ունեինք մեր մասնաճյուղերը, ունեինք խմբապետական կազմեր, աստիճանավորական կազմեր, բայց չունեինք այն կալվածները, որ կարող էր ծառայել նման մեծ կադրի։ 2008 թվականից սկսյալ աշխատանքներ եղան, որտեղ մենք ձեռք բերեցինք տարբեր կալվածներ։ Այդ շարքում Հայկ Հովսեփյանի Երևանի բանակավարն էր, որ շուրջ 4 հեկտարանոց տարածք է, որի 1 հեկտարը արդեն շինարարության աշխատանքները տարվել են եւ ավարտվել է 2016 թվականին։ Ձեռք ենք բերել մեր ներկա կենտրոնը, Հոմենեթմեն Հասկը մինչեւ 2011 թվական ուներ տարբեր գրասենյակներ, վերջի իր գրասենյակը իր սեփականությունն էր, որը ձեռք էր բերել 2000 թվականին, կարողացանք ձեռք բերենք այսօրվա մեր կալվածը կամ գրասենյակը, մայր գրասենյակը, որը շուրջ 400 քառակուսի մետր տարածք է եւ ընծայում է որպես մեր մայր գրասենյակը, կենտրոնական գրասենյակը, այստեղ թե սկաուտներն են աշխատում, թե շրջանային կամ Հայաստանի սկաուտ խորհուրդն է աշխատում։ Եվ նաև կարողացանք մեր հիմնական բանակավայրը, բյուրականի բանակավայրը 1 հեկտարով ավելի մեծացնենք, այսինքն այդ բանակավայրը հիմա կարողանում է շուրջ 1000 սկաուտներ ընդունել և իրենց սկաուտական բոլոր աշխատանքների համար ծառայել։
վերջի տարվա ընթացքին ձեռք ենք բերել հողամաս Արմավիրում, որը շուրջ 800 քառակուսի մետր հողամաս է, որի վրա արդեն շինարարական նախագծերն են պատրաստվում, ճարտարապետական եւ ճարտարագիտական բոլոր ուրեմն գծագրերը համարյա պատրաստ են եւ կարծում ենք, որ 2020 թվականի ընթացքին մենք Արմավիրի մարզի մարզկենտրոն կունենանք։ 2015 թվականին դեղի ունեցավ Հայաստանում նոյի երգիր բանակումը, որ ինքը միջազգային բանակում էր։ Մենք հյուրընկալեցինք մեր դարաժաշրջանի, Եվրազիայի դարաժաշրջանի դարբեր երգիներուն ներկայացուցիչներ, առավել ևս արաբական աշխարհի։ Այդ բանակումի ընթացքին ներկա էր ընդհանուր սկաուտության համաշխարհային քարտուղարը Սկոտ Թիրը, մեզի համար բավական մեծ փորձառություն էր Հայաստանի գարույցի համար եւ վարչության համար, որ այդպիսի բանակում այդ մասշտաբով կազմակերպել Հայաստանի ներս։ Նախին շրջանի ընթացքին մենք փորձեր ենք, որ Հայաստանի մեջ բարձրացնենք մագարտակը մեր խմբապետներուն եւ նաեւ սկաուտներուն։ Կազմակերպել ենք դարբեր սեմինարներ եւ կոնֆերանսներ, որի մեջ ուզեմ նշել այդ կարգի սեմինարը, որը երկար տարիներ դեղի չեր ունեցած Հայաստանի մեջ։ Կազմակերպեցինք եւ անգևերջ ունեցանք աստիճանադրություն, բոլոր մեր խմբապետները, փոխխմբապետները ստացան իրենց նոր աստիճանները հոմենտմենի 100-ամյակի տոնակատարության ընթացքում։ Բոլոր բանակումների, այսպես ասենք, խտացումը եւ սիմվոլիկ հաղթանակը եղավ անցյալ տարվա 18 թվականի 100-ամյակի նվիրված հոմետմենի բանակումը, որին մասնակցեցին մոտ 1300 սկաուտներ արդեն 24 երկրներից։ Իսկապես հուզիչ էր, որովհետև երբ որ դու տեսնում ես, թե ինչից է սկսվել կազմակերպությունը 89 թվականի դեկտեմբերի 2-ին, ընդամենը մեկ լսարանում հավաքված 15 հոգի հոմետմենից անտեղյակ երիտասարդների նախաձեռնությունը, ընդամենը 29-30 տարի հետո վերածվում է հսկայական համահայկական մի միջոցառման, որտեղ 1300 երեխաներ, սկաուտներ, չհաշված բազմաթիվ հյուրերը, մի քանի հազարի հասնող հյուրերը տոնում են հոմետմենի 100-ամյակը հայրենիքում։ Կարծում եմ բոլոր այն բազմահազար մարդիկ, ովքեր նվազագույն ներդրումն են ունեցել այս կազմակերպության կայացման, պատմության շարունակականության մեջ, իրենց արժանի դերակատարությունը ունեցել են եւ պետք է այդ պատիվը զգան իրենց մտքերում, այդ հպարտությունը զգան իրենց հոգում, որ իրենք այդ սերունդների մաս են կազմել եւ այդ կազմակերպության անդամ են։ Ինձ մեծ հպարտություն է տալիս, որ ես ինչ որ ձևով մասնակից եմ եղել սկաուտության տարածմանը եւ զարգացմանը Հայաստանում, որովհետեւ բացի այն, որ մենք տվել ենք սկաուտությանը այդ ժամանակ, մեր ամբողջ ժամանակը, մենք շատ բան ենք ստացել իրանից։ Դա նյութայիրային ակտիվներ չեն եղել, դրանք ֆինանսական միջոցներ չեն եղել բնավ, դրանք առաջին հերթին հիշողություններ են։ Դրանք հիշողություններ են, որոնք մեր տարիքի, մեր սերնդի մարդիկ այդքան շատ չունեն, որտեղ բոլորի մոտ ինչ-որ տպավորված դժնդակ տարիների, սև ու մութ եւ այլն։ Իհարկե, դա այդ հիշողություններն էլ ունենք, բայց այդ հիշողությունները ինչ-որ ձևով, այսինքն վատը մոռացել ենք, լավն ենք հիշում, որովհետեւ մեր աշխարհ ճանաչելու, նոր աշխարհ ճանաչելու ճանապարհին սկաուտությունը շատ մեծ դեր ա խաղացել առհասարակ։ Այն ինչ որ մենք անում էինք այն ժամանակ, մենք չէինք մտածում մեր ազնականի համար, մենք մտածում էինք ապագա վաղվա Հայաստանի համար։ Եվ հիմա էլ վստահ եմ, արդեն հիմա էլ հոմենտմեն հասկի սկաուտները իրենք իրենց ազնականի համար ոչինչ չեն անում, անում են վաղվա ապագայի համար, այսինքն օրվա եւ ապագայի համար։ Սա այդ կազմակերպությունն է, որ բավականին մեծ շրջան է անցել Հայաստանում,
արդեն 30 տարի դա շատ լուրջ է, 30 տարի լինել հասարակական դաշտում ունենալ ազդեցություն եւ որևէ մեկից կախվածության տակ չմնալ, դա շատ լուրջ հաջողություն է։ 2006 թվականին Հոմենտպենի կենտրոնական վարչությամբ որոշվեց շնորհել Արատյան կարգը որպես երազանքների իրականացում։ Ես էլ առաջի 12-ի մեջ էի բախտավորների, ովքեր ում շնորհվեց այդ Արատյան կարգը, բայց երազանքս է, որ օր առաջ լինի այդ բախտալի բանակում Արատի լանջին, օր առաջ մենք երագույն դրոշը վստահաբար կոթողենք Արատի գագաթին եւ այդպիսով հաստատեմ իմ Արատյան կարգ լինելու պատիվը։ Իրոք կայացած կազմակերպությունը ունեցել է դժվարություններ, հարվածներ է ստացել, բայց այսօր եկել հասել է միտեղ, որ մանկապատանեկան ամենակուր կազմակերպությունն է Հայաստանի Հանրապետություն։ Սա կամավորական աշխատանք է, սրա համար ոչ մեկը չի վարձատրվում։ Այդ պատասխանատվությունը դու վերցնում ես քո վրա եւ քո ուսերին եւ կրում ես այդ պատասխանատվությունը, ամբողջությամբ կրում ես այդ պատասխանատվությունը։ Դա սկսած կազմակերպության ուղեգիծը ճիշտ պահելուց, վերջացած մինչեւ ամենափոքր գայլիկի ֆիզիկական անվտանգությունը։ Սա էր այն հիմնական ուղղությունը, սա էր այն հիմնական պատասխանատվությունը, որը որ մենք ունեինք մեր վրա։ Սա է սկաուտության գաղափարը, դա է բարձրացիր բարձրացրու նշանաբանը, այն է, որ այնքան կարողանաս բարձրանալ, որ կողքինիդ էլ դու բարձրացնես հետդ, այսինքն չստացվի դու հասնես բարձունքի, որը կողքինիդ համար որևէ բան չի նշանակի եւ որևէ ձեւով դու նրան չես կարող օգտակար լինել, այսինքն բարձրանաս այնքան, որպիսի կարողանաս հետդ 1-ին, 2-ին, 3-ին բարձրացնես։ Երկրին հավատարիմ, ազգին հավատարիմ, գիտակից պատասխանատու կարգապահ քաղաքացու դաստիարակությունն է։ Ուրեմն այս խնդիրը առաջին պլան եկավ Հոմենեթմենի Հայաստանյան կառույցի համար եւ այս ուղությամբ դաստիարակչական աշխատանքը արդեն 30 տարիների վրա է շարունակվում։ 89 թվականից մինչեւ այսօր անընդհատ գործունեություն ունեցած կազմակերպություն երիտասարդական պատանեկան Հայաստանում ուղղակի վստահեցնում եմ ձեզ չկա, որովհետեւ ես առնվազն այս 30 տարիներին, երբ որ ներկա եմ Հոմենեթմենի մեջ, տեսել եմ նաև այն կազմակերպությունները, որ այս 30-ամյակի ընթացքում ստեղծվել են հայաստանյան իրականության մեջ, շատ կարճ կյանք ունեցել եւ վերացել են, կամ ստեղծվել են մի տարի առաջ եւ հայտնի չի ինչքան կյանք կունենան։ Ուրեմն սա վստահություն է ներշնչում, որ մեր երթը դեռևս շարունակվելու է, մենք խնդիրներ ունենք լուծելու, խնդիրներ ունենք հենց Հայաստանի զարգացումը ավելի կայուն, անշրջելի դարձնելու առումով։ Սկաուտի խոսքը նվիրական է։ Սկաուտը հնազանդ է։ Սկաուտը միշտ օգնում է ուրիշներին։ Սկաուտը բարեկամ է բոլորին եւ եղբայր բոլոր սկաուտներին։ Սկաուտը բարեկիրթ է։ Սկաուտը մաքուր հայրեն է խոսում բոլորի հետ եւ ամենուր։ Սկաուտը սիրում եւ պաշտպանում է բույսերին եւ կենդանիներին։ Սկաուտը զվարթ է ու խանդավառ։ Սկաուտը աշխատասեր է եւ կորովի։ Սկաուտը տնտեսող է։ Սկաուտը մաքուր է մտածմունքներով, խոսքով եւ գործով։ Սկաուտը միշտ պատրաստ։ Բարձացիր, բարձացրու։ Ամեն տարի հարավոր սկաուտներ որպես յուրօրինակ հաշվետվություն մասնակցում են նման օրինակ բանակումների։ Նրանք սովորում են ապրել, գործել եւ տարատեսակ վարժանքներ անցկացնել բնության գրկում։ Նրանք այստեղից մեծ բան կտանեն, դառնալով մեր հասարակության արժանապատիվ անդամները եւ մեր երկրի լավագույն քաղաքացիները, միշտ պատրաստ օգնելու ամենքին։ Նրանք կբարձրանան եւ կբարձրացնեն մեր երկրի պատիվն ու հեղինակությունը աշխարհում։